Միանգամից հասկանում եք, խնդրում եմ ասեք, գրանցել եք թե ոչ։ Գրանցեք, մենք էլ համոզվենք, որ դուք գրանցում եք։ Հաս նկարենք դուր ձեր։ Հարգելի գործընկերուհուն, ասեք, որ մենք գրանցում ենք։ Ես չեմ ասում, որ դուք խնդիր ունեք, ես դա անգամ գնահատական չտվեցի։ Հանրապետական կուսակցության վստահված արդյունք։ Կանգնած են Բաքվում,
ուրեմն մշտապես իմանը մարդկանց վերելով խորհելով ուզում են ընդրադեն համաս ինչ-որ ուղղություններ են տալիս, մի քանի կադր են ես անգամ նկարված ունեմ դրա մասին նախագահին տեղյակ ենք պահել, ոստիկանության տեղյակապահում մի պահ միջամտում են, մի քիչ ցրվում են այդ մարդիկ, ասում է 10 րոպե, նորից նույն պրոցեսը կկրկնվի։ Այդ այսինքն միջամտել է կա ոստիկանության, որ ինչ մի պահ մի բան անում է, բայց հետո հետևանքը չկա, այսինքն շարունակական խախտումը շարունակվում է, ես չեմ տեսնում, որ այդ խախտումը ցենտ արմատապես հետո ուրեմն մշտապես մարդիկ ովքեր լիազորված չեն լինելու ընդրատեղ համարում, որոնք չունեն վկայական, որոնք դիտորդ չեն, վստահված չեն, ապա հանգիստ ելում ուտում են։ Մշտապես այս հատվածում ասել կան չէ լիազորված անգամ օգտագործում, որ այլի խանգարում է բնականոն ընթացքում։ Ուրեմն լինում են օրվա մեջ պահեր, և դրանք բավականին հաճախ են լինում, երբ որ մեր ընդրատեղ համարում հանրապետական ուսուցչության անունից հանդես են գալիս մեկից ավելի վստահված անձինք, թիվը հասնում է 5-6-ի, ուրեմն դեռ վստահված անձինք մեզ վիրավորում են, ամենաազին անպարկեշտ բառերով, ուրեմն սպառնում են, մի քանի անգամ փորձը արվել, ասենք կամերան վերցնել, հրում են, քաշում են կամերան։ Ոստիկանը կանգնած նայում է, եթե չի միջանցում, ինձ ընդհանրապես ասում է արձանագրություն գրի, ասում է, եթե այս պահին ինձ խփեն, պիտի սպասես ինձ խփեն, ես արձանագրություն գրեմ, որևէ կերպ չեն միջամտում, ես ոստիկանների աշխատանքից անձամբ ես շատ դժգոհ եմ, փոխացել են հին կամերայի լիցքավորման սարքը, Սեղանիկը չգիտեմ, ուրեմն սարքը անհետացել է հենց առավոտը, որ ես փորձում եմ լիցքավորել այս ուրեմն 9-ը տեղամասը, 8-ը տեղամասը, նախագահը ընդհանրապես հրաժարվում է որևէ տեսակի խախտում գրանցել գրանցամասյան։ Այն դեպքում, երբ որ ասենք առանց վկայականի մարդիկ գալիս են ներկայանում են որպես ստաված անձի կամ դիտողներ կամ լրագրողներ, ու ասենք մի քանի դրա խախտումներ եղել է, հրաժարվում է, ուղղակի առանց պատճառաբանության հրաժարվում է գրանցել գրանցամասյան։ Ու արդեն վերջում, եթե այնտեղ դիտողներ են, իրենք կարող են իրենց հետևողական եղեք, ոչ մի կերպ ուտալաջան չընկճվեք, ես սա ոստիկանների հետ էլ կխոսեմ, մի բան միանշանակ առաջարկում որ արդեն, հենց որ մի հատ էլ նման դեպք է, բաշխշով, իրավորանք, որ եվ անձնականը դրած ընդում, ամեն դեպքում դուք այս պայն հանդես եք գալիս որպես լրագրող, արդեն դրանով իսկ ամեն ինչ ասված, դիտորդ լրագրող էական արդեն դա է, որ դուք կարգավիճակում եք, արդեն դնում ենք մի կոմ անձնականը, անպայման խնդրում եմ 116 զանգելը, նույնպես անեք, մեր թեժ գծի, անպայման ասեք ինչա տերունում եւ այլն, մենք եթե նույն այդ պարկյանը չասնենք, ստեղ դա կկոորդինացնենք արդեն ոստիկանության հետ մի հեռացած զանգերով եւ եղավ ուզում եք։ Ինչի՞ մեր համարը մեզ են չեք տալի։ Անպայման տալիս ենք նաև ձեզ 116 պաշտպանի թեժ գծի համար։